Երևանի վարչական շրջանում Երևանի շուկայի հարևանությամբ տեղի ունեցել փլուզում այդ հատվածում կառուցվող առևտրի կենտրոնի հիմքը փորելու պատճառով։ Այնտեղ մինչ այժմ գործող մի քանի փոքրիկ տաղավարներ ամբողջովին հավասարվել են գետնին, իսկ մի քանիսն էլ փլուզման վտանգի առաջ են կանգնած։ Փլուզված խանութներից մեծ մասում եղել է նաև գույք, այստեղ են տեղադրված նաև մի քանի բանկոմատներ, որոնք նույնպես վնասվել են, բարեբախտաբար վիրավորներ և զոհեր չկան։ Հարցին, թե վտանգ սպառնում է արդյոք հարևանությամբ գտնվող մյուս խանութներին, դեպքի վայրում աշխատող փրկարարները պատասխանել են, որ պարզ կլինի միայն մասնագիտական եզրակացությունից հետո։ Կանչը ստացել ենք ժամը 6-ի սահմաններում, 9:11-ն է ստացել, մեկ որ փլուզում է տեղի ունեցել, մեկ մարտական հաշվարկ և ճգնաժամային կառավարման օպերատիվ խումբը ժամալ են դեպքի վայր և տեսել են, ինչ որ դուք եք տեսնում, փլուզվել է 5 խանութ, 3-ը փլուզման վտանգ կա, տեղում սահմանազատվել է ժապավերներով, անվտանգ գոտի է ստեղծվել, կարևորը որ մարդկային զոհեր չկան, մնացածը տեսնում եք ինքներդ։ 26-ի երեքի կողմերը, գիշերը։ Իսկ իմացել եք այդ ժամին այդտեղ աշխատողներ բան չեն եղել։ Չէ, այդ դարձածին ես դուրս եկա, արդեն մարդիկը սկսեցին գալ, ամեն մարդ խանութ ունեն, դեղ վեշեր ունեն, ես իմ ինչ ունեն։